Այս պահին Ադրբեջանի նկատմամբ ամերիկյան պատժամիջոցներ չկան, թե ինչ կանենք հետագայում, հիմա չեմ կարող ասել, Ծիծեռնակաբերդում լրագրողների հետ զրույցում ասել է Հայաստանի Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Քուինը։ Նա ևս մեկ անգամ վստահեցրել է, որ Վաշինգտոնը խորապես մտահոգված է Լաչին-Ստեփանակերտ ճանապարհին Ադրբեջանի կողմից անցագրային կետ տեղադրելու կապակցությամբ։ Քրիստինա Քուինի խոսքով բռնության ցանկացած դրսևորում սադրիչ գործողություն խաթարում է խաղաղության գործընթացը։ We are deeply concerned about Azerbaijan's Մենք խորապես մտահոգված ենք Լաչինի միջանցքում ադրբեջանական անցակետի տեղադրման կապակցությամբ։ Դա խաթարում է խաղաղության գործընթացը։ Այս պահին մենք ցանկանում ենք, որպեսզի կողմերի միջև լինեն բանակցություններ եւ պատրաստ ենք շարունակել աջակցելու խաղաղության գործընթացին։ That are mutually agreed and we will continue to support the peace process to try to move it forward.